կյանքի դռներն են տես բացված, պահպանելու հայրենիքի անդորրը, մեկնում ենք ծառայության։ Առջևում սարեր ու ճանապարհ, առջևում 2 տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր մեզնով է հպարտ, մեզնով է կանգուն։ Զինվորներ ենք մենք, տոկուն ենք հոգով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր մեզնով է ծաղկուն, մեզնով է անպարտ։ Մակար, այդ կոֆեն չեղավ։ Էս ալում։ Շակյարը քեզ կդա, լծիր։ Վարուժ, դու էլ ես չէ՞ խմում։ Վարուժին կորցրել ենք արդեն, չկա։ Մակար, աղբոր պես իմ կոֆես պոչով բաժակի մեջ կլցես։ Անպայման։ Վարուժ, քեզ ինչի մեջ լցեմ։ Աչքիս Վարուժ քնել է։ Տղեկ, գալիս եք, եթենք զուգարան։ Օ, ես։ Դե։ Գնացինք, աբջան։ Վարուժ, գալիս ես։ Տղեկ, չէ՞ թանկ զուգարան։ Ծո դե սա բանի, ծո նոր եկանք, վայ։ Հա, բայց ես էլի եմ ուզում։ Вообще-то ես եմ։ Վարուժ, գալիս ես։ Էլ չէ։ Ինչ ասեց։ Հեչ, սենց որ հուշ է, տակս է մեր։ Տաքնար է։ Ուֆ, սենց չեղավ, քնանք, է, Մինաս։ Չէ, բայց այդ տակ լինելու միտքը դուրս եկավ, գիտես։ Ինչ ես անում, Մինաս։ Ծո, էս ինչ հոտ կու կա, այդ տղա մեռանք։ Իսկականից, էս ինչ հոտ ա գալի։ Վարուժ ջան, էս գիշերով էս շքել ես, ա։ Հələ մաքրություն անել էդ բռնել, ա։ Դե, մաքրում եմ էլի, վատ ա, մենք ենք ստեղ նստում։ Ծու էդ ինչ է վրա, դա չէ։ Պոշկետ խնդիրներ ունես, Վարուժ։ Տո չէ, շորն էի լվանում, ջուրը միամիտ թափվեց վրես։ Որտեղ կլվայր։ Որտեղ։ Միջանցքը որտեղ։ Հələ արի, արի նայեմ, հələ որտեղ կլվայր։ Դու իսկականից տակը տեսեր է։ Տո չէ, այ ախպեր, զարթեցի սենց տեսա, բայց տղեկ, ես իրոք այդ խնդիրը չունեմ էլի։ Հա կարող եմ ասել ես, քեզ ինչ կա։ Հա դե ոնց ասեմ, տղեկ, Գյուզելական կապճորքեն փչացրեց։ Հələ մի տվայտվի։ Մինասն ա ջուր լցե։ Հա, Մինաս։ Այ տղա, վախեցել ես։ Մտածել ինչ եղկարնա էկոլոգիա պես մաքուր տեղ է, քնած տեղը պես բան է լցը։ Քանի Վարուժ, քանի հոտացու, Վարուժ էլը կան։ Քեզ ինչ։ Դե չէ, ուղղակի ուզում էի իմանալ, երեկ գիշերը մենակ ես ծեծ կերել, թե ընկերներիդ հետ։ Յա։ Էս ոնց որ դուխդ մանրից վերալիցքավորվեց, հա։ Դե ես կասեի, դաժե ավելցուկ տվեց։ Հա։ Դե փախած տուց։ Հա, Ռոմա ջան։ Օ, բա ման ասող չկա, ապե։ Հապա ես հիմա ուր գնամ, ինչ անեմ, այ մարդ։ Ինչ ունեմ, ինչ գործեր ունեմ անեմ, հələ հիշի, արա։ Հա, արա, ճաշարան։ Վայ, քո արա, ես ճաշարանում հազար ու մի գործ ունեմ անելու։ Մակար ջան, Մակար ջան, հələ մի րոպե, էլի կուրբան քեզի։ Ասա։ Մակար ջան, էդի մնաց վաղ ապեր, կռիվ դավի բան։ Ես քեզ մոռացել եմ, ասա, այ մարդ ճաշարում այնքան գործ ա լցվել գլխիս, ասես չեմ գալում տակից դու, սաղ գործ ա, հա։ Ինչ գործ։ Դու հեղինակություն ես, ասում ես ճաշանում գործ ունեմ։ Հա, ապեր, էլի հեղինակություն, կուրբան քեզի, բայց իրոքում ախպերս ա, չէ տուժում։ Էդ խի մինչև այսօր ախպորդ չի հիշել, այսօր վդրուկ հիշեցիր։ Հա, ապեր, վդրուկ չեմ հիշել։ Որոշեմ ոչ մի գործ ժամշան, չնայած դու որոշի, կամ գալիս ես հետ տնես, կամ էլ յախշիությունը ձերս հետ վերցնում ենք։ Հա, չէ, Մակար ջան, ինչ վեկ անել, այ ցավը տանեմ էդի։ Դե վсё, պատրաստ էլի, որ գիշերը հետ հալու ենք։ Հա, ապեր, ես վեշտի էլ պատրաստ եմ։ Ապեր, մինչև Մինասը ինձ չասի, ես տես հարցերի մեջ չեմ մասնակցի, վերջ, պրծա։ Արա, վայ, քարես, ինչ կրակն ենք, արա, ես իմ համար հանգիստ ապրում էի, հա։ Հարց տամ էլի, էս ինչի չես գալի որ։ Գործեր ունեի, ինչի համար ես հարցնում։ Է, չունենայիր, էդ ինձ հետաքրքրում ա։ Համբարձում, էն օր էդ ինչ լավ էիր հնդկական պարում, նենց ա դուրս եկել։ Է, դուրդ եկել ա, վիդեո անեիր։ Հա, թե չես ֆայնը։ Էլի կպարես։ Աղջիկ, բայց դու ինչ անռոմանտիկն ես, տո։ Չգիտես, որ ես չեմ սիրում կրկնվել։ Իսկ դու ինձ անդադ դրդում ես դրան, որ ես կրկնվեմ։ Այսօր ուրիշ ձև եմ ես ուզում քեզ գայթակղեմ։ Էլի աննորմալություններ ես անելու։ Տես։ Շնորհակալություն, չեմ ուզում։ Բայց ես քեզ չեմ է տալի։ Ուզում ես սիրածս եղի, ուզում ես 1000 տարվա կնիկս։ Էհե։ Հա։ Էս էլ ինձ։ Ջարդիկ էր։ Դե ասում եմ ջարդիկ էր, բաց տես մեջ ինչ եմ դրել։ Շնորհակալություն։ Համբարձում, բայց խոստու, որ էլի ես ինձ համար հնդկական պարելու։ Դե հա, հարց չկա։ Դու էլ խոսք տուր, որ ինձ կսպասես։ Համբարձում, էլի առիթավորվեցիր։ Ոայ։ Կարինե! Էկա։ Էդ ինչ էիր այդքան խոսում Համբարձումի հետ։ Համոզում էի, որ էլի իմ համար հնդկական պարել։ Կարինե, կարող է սիրահարվես, խայտառակ լինենք։ Է, Սուսիկ, ինչ ես խոսում։ Իմ ասածը քո ասած հետ ինչ կապ ունի։ Է, Սուսիկ, ինչ ես խոսում։ Կարինե, ես քեզ կանչել եմ, որ ապրանք բերես, ոչ թե Համբարձում համոզես։ Արի ներս, ասեմ ինչ ես բերելու։ Յա, հա, բերես, եկել ես ինձ օգնես, թող։ Յա, արա, ոնց որ ինձ ձեռ առնես, հա դու։ Հա, բեր, բայց ես ինչ ասի, որ ձեռ էլ առնում եմ, հա։ Բա ասում ես եկել ես ինձ օգնես, չնայած կարամ օգնեմ քեզի, բայց մենակ մի պայմանով, ապեր։ Պայմանը ո՞րն ա։ Ես քեզի մի շատ լավ բան եմ ուզում տամ, պապիկ ջան։ Անես բան, ապե, որ ախպերն ախպորս კი չի տա, հա։ Բայց ես քեզի տալիս եմ, կուրբան։ Արա, Յանի, էդ ինչ ես ուզում, տաս որ ա։ Պապիկ ջան, ապեր, իմ յախշիությունը մի օրով տալիս եմ քեզի, ալխային դվիժենի արա։ Ես էլ կմնամ ճաշարանում, կուրբան քեզի, ապեր։ Սա գործեր, ապեր, մարդ մուտ կբերեմ, կաղշատացնեմ, հա։ Արա, լավ էլի թոռնիկ արա։ Էլի սկսիր ցնդած, ցնդած խոսալ, արա։ Ապեր, լուրջ եմ ասում, պապիկ ջան, բայց մենակ մի օրով, ապեր։ Համ էլ դու պապի ես, քեզ ոչ մեկ բան չի ասի, ապեր, հա։ Ապեր, յանի ով կար անձի բան ասի որ։ Դե չէ, ապեր, ես էլ չէի ուզում ասել, բայց հիմա դու գնա հանգստացի, ալխային գնա վաշտ, հա։ Ապեր, բայց ճիշտ ես ասում, որ եկել ես օգնես, է։ Արա, հա, ասում եմ, լուրջ եմ ասում, արա, մինչև ուշ գիշեր կմնամ ստե, ապեր, սա այդ գործերը, ալխային գնա հանգստացի, դու գնա վաշտ, ապեր։ Թորիկ, ապեր, էդ ինչ ես լսել, է։ Ապեր, դե մեկ-մեկ էլ իմ բարությունն էլ ա բռնում, էլի, պապիկ ջան։ Ապեր, բայց որ Մակարը կհարցնի, ասա, որ ապեր, այսօրվա յախշին դու ես, ապեր, որ էս գործ-մորձից բանից հոգնել ես, տենց էլի եղավ։ Ապեր, հարց չկա, բայց զարմանալու է, ապեր, որ եկել ես ինձ օգնես, հա, հետո։ Արա, բայց պապիկիս չխփեն, արա։ Չէ, հա, նրանով կխփի, բիձա է, ապեր, նրան ոչ մեկ չի կարա խփի։ Թող հələ թող փորձեն, ապեր, ջանները կջարդեմ նրանց, հա։ Ջոգում եք, ախպեր, հոշեմ ես տենց, սենց, հա, իրանց խաթրի գնալով, էլի, բայց այդքանից հետո իրանք իմ հետ ոնց որ տենց։ Ողջույն, ընկերնյակ ջան, այսօր իրիկուն մի հատ երևացեք ստե ավերնյակ անենք սաղին։ Ախպերնյակ ջան, դե անհամբերությամբ սպասում եմ։ Դավայ։ Զանգել էր ընկերնյակներիդ։ Հա։ Ու այսօր իմ ու ձեր հյուրն են ելնելու։ Կանչել ես։ Հա։ Գառնիկն է։ Ինչ ասիր։ Մեր վաշտը մետ գառնիկ կար, քո նման էր, զանգում ընկերներին կանչում էր։ Իմ նման մենակ ես եմ էս աշխարհում, ընկերնյակ ջան։ Հա, բա ոնց։ Պրոստը ասի տղեկի նեղություն չտաս, էլի։ Իմ ընկերների համար էդի նեղություն չի։ Ուրախություն ա, քանզի գալու են հասնեն իրենց ընկերոջ նեղին։ Պրոստը ես չեմ հասկանում, խի եմ գալու։ Խի։ Խի ասի։ Որտեւ իմ ճիշտը ստե անտեսվել ա։ Էդ քո ճիշտը Մինասի տեղերին քնելն է, հա։ Չէ, իմ ճիշտը ինձ արժանի տեղ քնելն էր։ Ոչինչ։ Այսօր իրիկուն կլինի նենց, ոնց որ Մխոն ա ուզում, իր ընկերնյակի հետ։ Ինչ սորտի մարդ ես, կտենաս դե։ Այսօր դրա ընկերները պիտի գան տենան։ Է, թող գան։ Նենց ինքն է գիտի, բեսամ ճիշտ է, հա։ Եկած չեկած ուզում է վաշտում դվիժենի անի։ Եկել ուզում է Մինասի տեղերի վրա քնի, ես շատ գիտեմ ինչ ա ուզում անի։ Արա կարելի է մատ կուրսվել, էդի ով ա, իրանից ինչ ա ներկայացնում։ Նախկին զորամասում որտեղ որ ծառայել ա, տես Մինասին կուրսի պահել են։ Հետո ինչ։ Հետո չի երևում, որ կարգին տղաներ կգար Մինասի տեղերին պարկեր։ В общем, հաստատ գալու են այսօր։ Դե իր ասելով հա էլի։ Ախպորս հետ գնա, Մակար ջան։ Սիկ շեշ, սիկ էլ դու, ախպեր։ Էսի 5-ը, էս էլ 4-ը։ Չես է դու, սիկ 3, սիկ էլ 5։ 5 չէր, 4 էր։ Ինչ էր 4, 5 էր։ Ասում եմ 4 էր։ Ճիշտ ասում, 4 էր։ Ախպեր մարդը զառը գցեց 5 կայնավ, ինչ 4։ 4 էր։ Զառերն ինչի շուտ վերցրի։ Թվերը տեսա, վերցրեցի։ Լավ չտեսար ուրեմն։ Ախպեր, ես էլ տեսա, որ 5 էր։ Ասում եմ 4 էր, հա թազա գցի։ Կարող է գիտես մե 6 անգամ է պիտի գցեմ։ Ուշքդ վեր էդ պահիր, տեսնեիր ինչ եմ գցել։ Էս ինչ ձև ես հետս խոսում։ Ինչը խոսամ, որ լավ հասկնաս։ Խառնում ես արդեն, Մելո։ Մակարյան, էս դու Մառոզի սպանից չես վախենացո։ Դու պիտի մառոզ անես, հա։ Դու էլ ով պիտի մառոզ անես տեղ։ Արի դուս կասեմ, ով պիտի մառոզ անի։ Ինչ խեր։ Արա, բայց լուրջ ինչ էր որ։ Դե շատ գիտեմ ինչ էր։ Դու սարի կսեմ ինչ էր։ Արի, արի, լտենամ էդ ոնց պիտի մառոզ անես։ Էս որտեղ որ կերտամ, էդ տարածքը սամասաբոյ մառոզ կեղն, ինգեր ջան։ Էտե չի տեսում մի կզգաս։ Մառոս, թե ձետ մառոս։ Էդ քու վրովդ կսես, հա։ Արի, արի, ես կասեմ ում վրով եմ ասում։ Մելո, ապեր, բերեք թողեք գիշերը կխոսանք։ Իսպես հետաքրքիր բան է, մարդ թողնա գիշերը։ Արա, ինձ թվում է, հեսա Գինոսյանը։ Իսիկ հենց այնպես վերջացավ գնաց։ Հաստատ չի վերջացել։ Թողում ենք ատբոյից հետո։ Ատբոյից հետո կխոսանք։ Օրնիկ։ Հե, ապեր, յոլա տանում ես։ Ահա, լավ է, պապիկ ջան, լավ է։ Ահա։ Ապեր Մակարանց չի հարցրե, պապիկ։ Արա, Օրնիկ։ Հա։ Ապեր Մակարը չորրորդի տղեքի հետ կռվել է, արա։ Ապեր, բա դու որտե՞ց իմացար էդի, պապիկ։ Է, ապեր, հեչ, Վարեժի հետ խոսում էր ինչ-որ գիշերը պետք է տան տենան, խոսան, ապեր, տենց ինչ-որ բան, էլի։ Լավ, լավ, պապիկ ջան, դու գնա, ապեր, ախային գնա, ես էլ ցախ գործերը կանեմ։ Չեմ նեղվում, պապիկ ջան։ Արա, չէ, Թոռնիկ ջան, ապեր, արա, ես պրոստ եմ եկել, ապեր, եկել եմ ստե նստեմ, չեմ եկել գործ անեմ։ Պապիկ, ապեր, արի օգնես կարտոշկեն կլպենք, երեք ուրբան։ Ապեր, յանի այդ կարտոշկեն ինչի ես կլպում։ Ապեր, պետք է էլի, շուշուտ արա, դավայ օգնի։ Ապեր, չէ, ապեր, ես չեմ ուզում, դու մաքրի։ Այ ամենայն հայոց համբացում։ Իուկ։ Ա, չնայած էդի լրիվ խուդած թեմա է։ Հələ էդ արևի բարիքներից մի քիչ դու մենք է օգտվենք։ Բայց շատ չվեկալ ես, էս ուրիշինն ա։ Ոնց ուրիշինն ա։ Գցենք չթելու ես էլի տանես տաս տիրոջ, հա։ Հա, այդ քո ուղեղին հասու բան ասեցի, դրա համար բերանդ բացիր, չէ՞, տենց։ Ապեր, ես գնամ, հա, քո հետ անհետաքրքիր է։ Է, արա, այ, այ եսի ինչ։ Դու вообще մոտավոր պատկերացում ունես, ասենք, ես ում հետ եմ տալի առնում։ Դու առևտուր ես անում, հա։ Արա, էսի լրիվ սալդատի պայոկ ա։ Ընկեր, գցենք, ես ասում եմ, ես մոտավոր պատկերացնում ես, ես ինչ կալիբրի այդ էլ այ վարած։ Ասենք, ինչ սֆատների հետ եմ տես շփվում, ծփվում։ Ապեր, դու ընդհանրապես հայերեն խոսում ես։ Յա։ Այս ով է մեզ իսպես պատվարժան ձևով հիշե։ Մակարը։ Ո՞վ։ Մակարը։ Ջամշենց ասել էր սարքի, ճաշարանի մոտով է անցնում, ասեց տար։ Վայ, ես, չոք ես ինչ են երեցա վախից որ չմրսին, արա, ով եք դուք, արա, вообще։ Ապեր, вообще, էս մոմենտը զարմանալի է։ Սա ինչ կա զարմանալու, այ կե, որ զարմանալու կեղներ, որ հանկարծ չուղարկեն իրանց համար։ Ով են սրանք вообще, տղա եղեք, ծո, դիր ապչան, դիր կենա ապրիս, ախպերս։ Մեկը բան էրա, սա երկու հատ է կոֆե են ընղերգեն։ Լավ։ Տառը։ Եղավ։ Արի, արի, մի հատ մուտենք։ Հետո կտեսնենք ինչ ենք, ախպեր ջան։ Եվոր, ուրեմն, այստեղ ուտեմ ելնել է, այս բան չի ախպերս։ Ջանը քարերը մենականում են այնա։ Մելոն ասեց, որ Մակարին ասեք մի հատ էլ կոֆե ուղարկի։ Հա, հարց չկա, ապեր, հեսա Մակարին կհարցնենք, ապեր։ Հենց դաբրոն տվես կսարքեն, կգաս կտոնես, դավայ, եկել։ Արա, Թոռնիկ, ապեր, էս ինչ խաղեր ես խաղում, արա։ Արա, լավ էլի, պապիկ, արա, սուս մնա, ճիշտ տենց ա։ Արա, ի՞նչն ա ճիշտ, արա։ Ուրիշի անունից մարդուն բան ես ուղարկում, էդ ա ճիշտ, արա։ Արա, դե սուս մնա էլի, կեր առանձի, պապիկ, արա։ Ա, հիմա էլ կոֆեն ես ուղարկում, արա։ Արա, մի քիչ կամաց էլի, արա։ Ապեր, ես քեզ ասեմ իմացի, Մակարը գլուխը ջարդելու է, արա։ Արա, ես էսի անում եմ, որ Մակարի գլուխը չջարդեն։ Հələ պետք է ինքը գոհ ու շնորհակալ լինի ինձ, արա։ Դավայ, երկու հատ կոֆե սարքի շուտ, արա։ Արա, գնա ինձ արից գործ չունես, արա, Թոռնիկ, արա։ Ինչ ուզում ես, արա, արա։ Հի։ Արա, էս քո համար պարասրա, արա։ Բայց ես ուզում էի լուրեր լսեի։ Հեսա քեզ լուրեր ցույց կտամ, արա։ Կարող է ջոգել ես օրապաները օր ու գիշեր պետք է հետևիցդ քայլեմ, որ ոտերի տեղերը մաքրեմ։ Էստի չեստի զիբիլ ես բերես դե, արա։ Սովորական զիբիլ է, ինչ զիբիլ ա որ։ Արա, թե սխ կերպ ջղայնանում։ Ավելի վեկա շուրջս դե մաքրիլը, հետո կաստես բոլորը կլվանաս։ Օրապաներին պետք է չասեմ, որ սաղորս դե մաքրեն, արա։ Ես ավելի տեղը չգիտեմ։ Ո՞նց չգիտես։ Էդ ինչքան ժամանակ աստեղ ծառայում ես։ Դե, չեմ հիշում, տենց անհիշելի ժամանակներից։ Արա, ես քեզ լուրջ հարց եմ տալի։ Է, հա, ես էլ լուրջ պատասխանում եմ։ Չեմ հիշում, ոչ էլ ուզում եմ հիշեմ։ Որ գան ասեն զորացրվելուդ վաղտնա, չհավատամ։ Օրապան ավելը բեր։ Չէ, էլի, այ մարդ, ես հələ պետք է իմ գլյուկոզայի հարցերը լուծեմ, տո։ Ես քեզ ասում եմ, պետք է ստե մաքրես, ոչ մի գլյուկոզա։ Առ, կոյկի տակով պլպլցնես, գալու եմ ստուգեմ։ Ժուլ Վեռնին չես տենում։ Յա, էս ինչ պատիվներս գյուրեցո, էս կուզեն հաշտության պայմանագիր կենք, էս է իր մե երկու հատ է սպիտակ դրոշակ բերեն խո, տիր ապ ջան, տիր, տիր ախպերս, չգիտար, կայնի, կայնի, բաներ ա, մի հատ ես քաղցրից վերցեր, ա, կուտես։ Ինչ կսես կե վարժի տրանսներ էլ, իրանց ուզածն է դիգե, բե մարդ խերգեն, կսենք ախպերը, մի լավ է, ֆրֆրացեք ձեզ հիմա հարց չկա։ Դե էլի բան կա առնելու։ Հացուն ինչ չկա։ Արա, չգիտեմ, չեմ ջոգում, вообще խի են սենց բաներ անում։ Օքեյ, որ մեռա այդ ընկերությունն ելով էլի չես ջոգե։ Նոր բացատրեցի, ախպեր, պատկերը պարզ է։ Տղեկը իրանց մոմենտով կռիվ կենեն էլի։ Էսե ռուբնա ինչ կնես, կերտաս սկսես, մեզի չորս հատ չէ, երկու հատ սառը պիվա գիշերը, օքեյ, երկու հատ պիվա կղրկեն ու իրանց համար թող ֆրֆրան, ախպեր, նորմալ է, սաղ точно է։ Եղավ ապեր, давай ապ ջան։ Խմե։ Տես ռուբոս խո լավ տղա է, գիտես, ինչ կսեմ խելոք շնորհքով կենե, ա։ Հա, ռուբո հետ հարց ունեցավ, ապի մեդս հարց ունի։ Սիրեմ գլավ երեխեքին։ Հիմա էլ գարեջու։ Արա, այդքան բան ուղարկինք։ Այսինքն Մակարը այդքան բան ուղարկեց, արա։ Հիմա էլ գարեջու ուղարկի։ Հիմա ի՞նչ ասեմ։ Ասեմ չեն ուղարկելու։ Հա, բեր, գնա, ինձ տեցել ասա, գնա, գնա։ Արա, գժվար պապիկ, արա։ Գնա, ասա, կլի, հարց չկա, ասա։ Հեսա Մակարը կուղարկի, հա, բեր, գնա։ Լավ։ Որովհետև ապեր ինքը չի ուզում, որ վիճաբանություն լինի, արա։ Որ մի բան չգիտես, մի խոսա вообще։ Հա, ապեր, հենց էլ չգիտեմ, արա։ Դե գնա հիմա գարեջուրը ճարի, գնա։ Ու կճարեմ, ապեր։ Դե ճարի։ Կճարեմ։ Դե ճարի, արա։ Կճարեմ, արա։ Չես կարա ճարես, արա։ Արա, թե ասա ես вообще, ինչի է կարա ասել քեզի օգնեմ որ։ Արա, ես գլխակն էլ տուր, արա, գնա։ Ադես եղանյակները խիսես փոփոխվան։ Էդ ուր ես գնում, այ խորովածի մատերիալ։ Ինձ էլ տես բաներ չասես։ Արի ստեղ մի հատ տեղ մեղ ուղարկեմ քեզ։ Ես արդեն ուղարկված եմ։ Արա, արի ստե ասում եմ։ Ես երկրորդ անգամ ասի։ Հիշում ես, չէ՞, երրորդ անգամ ասելուց հետո վրդովմունք եմ ապրում։ Մոտիկ արիլը։ Այդ մեկը կա, որ կարող է նստել է մի մութ անկյունում, ու իմ ասածների վրով ինչ-որ բաներ ա արտահայտվում, հա, իմ ուղարկածի վրով։ Չգիտեմ։ Բա որ չգիտես, այ ֆալշ։ Ես ասում ես ուղարկված եմ։ Հա Վարուժն ա ինձ ուղարկել, որ գնամ չայնից լվացքի փոշի բերեմ։ Ես էլ քեզ ուղարկում եմ նույն չայնին, որ ասես կաֆեինս գցեն, հեսա գալիս եմ։ Հա դե, այնտեղ եմ գնում էլի, միանգամից կասեմ, գցեն։ Արա միանգամից չէ, առաջինը իմ ասածն է այդ աղջկա ականջներին հասնում, հետո նոր այդ փոշեինի թեման ես անում։ Հա, լավ, եղավ։ Հələ ու մի հատ չլնելու մասին տենց զրույցներ ելներ, էլի։ Գնացիր։ Միակներս ինչ եղան, է։ Չէ, դες չուտ ուշա։ Դա զահերում արա քեզի արա։ Բայց ինչի տենց որ։ Ատենում ես ջղայնաց հացետում եմ, եկել ես քո թթված նեխաբռութով, ուզում ես բան ասես ինձ արա։ Հա, բայց նեղված եմ, չասեմ։ Չէ։ Բա դու էլ որ օրվա հարց լուծող տղեն ես, որ չես ուզում լսես։ Այ քո արա, էսի կեփի կուտի ինձ արա։ Այսօր ինչ օր ա։ Այսօր։ Հա։ Այսօր հինգշաբթի ա։ Հինգշաբթի օրերին ընդունելություն չկա, բարձավ։ Ամենակ այդ հինգշաբթի օրերն էին մնացել, հիմա էլ ասում ես այդ հինգշաբթի օրերն էլ ընդունելություն չկա։ Ի։ Խաչիկ ջան, ղուրբան քեզ, ախպեր ջան, այսօր ես մի հատ շատ մեծ, մեծապես այս գլխի չափ մեծ հարց ունեմ լուծելու։ Հիմա իմ ուղեղը դրա վրա է աշխատում, ապեր, թող մնա այդ քո հարցերից հետո կլուծեմ, արա։ Դե արի հիմիկվանից ես էլ ասեմ ում հետ հարց ունեմ, որ դրա մասին է մտածես, էլի։ Չէ, ասեցի, արա։ Թող գնա, вообще, գնա։ Խաչիկ։ Հա։ Արի, արի ստել է։ Ապեր, մոտդ փող կա։ Կա, բայց չեմ տա։ Հələ մի հատ ասա տնեմ, էնով էր քեզի նեղացի։ Շուտ արա, հələ ասա։ Չէ, դու փողի համար ես էդ ասում։ Վայ, արա, Խաչիկ ջան, ղուրբան քեզի, արա, քո չարը տոնեմ, արա, ես քո ջանին մեռնեմ։ Հիմա անձի անենց հա պետք է դի, ապեր, չես պատկերացնում։ Դու տուր, ապեր, այդ փողը։ Ես քո սա հարցերս այդ հանդարտապես ես դնեմ լուծեմ։ Չէ, դու չես լուծի։ Վայ, Խաչիկ ջան, ապեր, կլուծեմ, արա, դու գիտես ով ուզում ա ալի, արա, աղբորը դեմ խաղ ու հարակաթ չկա, պրծավ է։ Հա։ Հա, բա ոնց, արա, ղուրբան քեզի, Խաչիկ ջան, արա։ Դեն, Յասամանա, Մեխակա, ինչա, դրանք ասես, թող իրան խելոք պահի։ Արա, էդի ա քեզի բան ասեմ։ Փոխատես ես դրան ինչ եմ անելու։ Արա, Մեխակ։ Արա, վայ, քո արա։ Մնացու ալինին, վեկալեմ ու գնամ պիվի հետևից։ Արա, ասո այդ պիվով պրծնեմ, էլի ես։ Աղբենյակ։ Հա։ Այդ վրազնյակ ես։ Չէ։ Դե արի իրար հետ մի քիչ կիսվենք, նիսվենք։ Լավ, ապեր, հետո կխոսանք, պիտի Վարդանյանին տենամ, հա։ Դե տես, արի մի քիչ զրուցենք, ծանոթանանք, ամոթ էլ ա, աղբեր ջան, մի կրիշի տակ ենք ապրելու, սենց անծանոթ չմնանք։ Հա, հա, ապեր, հեսո գալիս եմ, հա։ Հա, դե, ինչ համայնք ենք գե։ Պարոն Վարդանյան, թույլ կտաք դիմել։ Դիմի։ Պարոն Վարդանյան, ձեզ ինչ բերեմ քաղաքից։ Էդն չես հարցնում որ։ Դե ասի, գնում եմ քաղաք, մի անգամից բերեմ, էլի։ Ո՞վ ա քեզ հարձակման թերթիկ տվել։ Ոչ մեկ էլ չի տվել, պարոն Վարդանյան։ Եթե դուք չտաք, չէ, ոչ մեկ չի բերի, ասի, Արջամշյան ջան, գնա, հա։ Այ, բայց ոնց ա լեզուներդ երկարել, կտրելու եմ այդ ձեր լեզուները։ Հով էլի, պարոն Վարդանյան, գոնե մի ժամով տվեք։ Կարող եք, գիտեք, երբ ուզենաք, պետք է դուրս գաք։ Ոչ մի հարձակման թերթիկ էլ չկա։ Հենա, Ռոմանին տվել եմ, հերիք ա, էլի։ Ռոմա! Բերեք, բերեք։ Այն Համբարձումն ինչ եղավ արա։ Համբարձում! Համբարձում! Եկալ, Վարուժ։ Բերեցիր, հա։ Տես, այդ Համբարձումն ուր ա, ասա թող գա ստեղ բոլորը լվանա։ Աննորմալ։ Ախկարա։ Արեն, ավելը խես թողել ընջանում։ Դե ավլելով եկա, որտե պրծան, դե էլ թողեցի։ Արա, դե ասա սրան ինչ եմ հարցնում, արա, գնա բոլորդ լավա ջուրը տաքացրել է։ Նի։ Լողացի, հա, լողացի։ Ասա կարող է ես չեմ ուզում լողանամ, տո։ Մարդուն ներվան անելու համար մի հատ է։ Ես միայն ուզում եմ իմանալ, թե ով է այդ բանն ասել Բրանդոներին։ Այդ մասին միայն դուք երկուսով գիտեիք։ Այ մարդ ասա բաժանվեք, պրծեք, էլի։ Է ասում եմ բաժանվեք։ Սիրեք իրար։ Այո, դու ճիշտ ես։ Ես նրան էլ կհարցնեմ։ Չնայած ինձ համար դա շատ Այ աղջի, ասա որ հղի ես, ինչի՞ չես ասում։ Ինքն էր ինձ խնդրել այդ մասին ոչ ոքի չասել։ Տո խաբում այ մարդ հղի է, պրոստը չի ուզում ասի։ Տո չէ, քեզնից չէ այ աննորմալ։ Խուան դոն չի տան, պոն չի տային ա ուզում։ Տո փողերիդ, փողերիդ տեր կայնի, փողերիդ։ Հեսա գլխիդ են տալու, սաղ տանեն ձեռիցդ։ Ընկել ես են լակոտի խելքին, տո։ Ներվային անում եմ, է։ Բաս կաս։ Ազատ։ Ազատ։ Այդ մասին միայն ես եւ դու գիտեինք։ Է, չտեսա ինչ եղավ, է։ Որ դա ոչ ռոք։ Դե նա ասեց, որ իր երեխեն ա, թե չէ։ Ուրեմն ասա, ով է մնում։ Սրանք են հենց վաղտ են քթես գազ տալու։ Նա այն արդեն վաճառել էր Ով լավ է։ Վալդիրին, իմ աներոջը։ Ամսա թվին նայիր։ Ես չեմ հասկանում, սա եղել է։ Եղել է նա։ Ոչ մի արտառոց դեպք տեղի չի ունեցել։ Երկրորդ վաշտի հերթապահ սերժանտ Դանելյան։ Պարոն փոխգնդապետ, երկրորդ վաշտի ավագ ենթասպա Վարդանյան։ Ստուգման մատյանը բեր, հերթապահ։ Լսում եմ։ Ննջարում ամեն ինչ նորմալ է։ Ճիշտ այդպես։ Դե արագ մատյանը վերցրու։ Այս իր արված պինգվին, դե դավայ է, լպաչի իրան։ Այ տղա մի հատ շոյի մազերը, վայ։ Է, ես պտի լինեի, որ մի հատ սենց հավեսով, հաչ։ Զգաստ։ Այ մարդ, էս շոյրս ինչ եղավ։ Վարդանյան, էս ի՞նչ է։ Էս ինչ պայմաններ ես ստեղծում զինվորներիդ համար։ Պարոն փոխգնդապետ, ես ոչ մի պայման էլ չեմ ստեղծել։ Չգիտեմ ինչ ասեմ։ Ինչ պետք է ասես։ Այ! Հերթապահ! Նա ես ի՞նչ է։ Թողնել։ Էս ի՞նչ է, հերթապահ։ Էս ի՞նչ է։ Ոչ մեկը տեղյակ չեք, թե զինվորը ինչով է զբաղված։ Վարդանյան, քո ներկայությամբ զինվորները ինչով ուզում են զբաղվում են, հա։ Ոչ մի կերպ։ Ոչ մի կերպ, հա։ Խայտառակություն է։ Սերժանտին ու զինվորին երկու արտահերթ։ Իսկ դու կգաս ինձ մոտ։ Լսում եմ։ Այ քեզ բան։ Ես սենց բան դեռ չէի տեսել։ Պարոն Վարդանյան, թույլ կտաք չորանամ, թե ցրտից չորանամ։ Այ։ Այ, անուղղելի։ Ինչ ես որոշել ննջարում լողանաս։ Ես չեմ որոշել։ Ես էի այս ամանը բերել, որ պոլերը լվանան։ Էս լագերը բերել ես, որ պոլ լվանան։ Ստեղ հավաքեք կարգի բերեք, ես անգամ ձեր հարցերը կլուծեմ։ Մի աննորմալը քիչ էր, մի կիսը աննորմալն էլ եկա։ Ես ձեր Ուրախ ես մտել։ Դու չասեցիր արի լողացի։ Որ ես քեզ տես բան եմ ասել։ Ես լսեցի, դու ասեցիր մտի ներս լողացի։ Երևի շփոթել եմ։ Արա շփոթվել ես, հա։ Շփոթվել ես ու պրծ, հա։ Արա ես քո պատճառով արտեր ստաց, արա։ Էլի ստեղ շուտ հավաքես քո հետ հետո կխոսեմ։ Օրապա։ Սատկաստելու եմ քեզ, արա։ Էդ ինչի ես քո պատճառով արտեր չստացա, հա։ Գիտի ինչ շատ հաճելի էր ստեղ լողանալը։ Իե։ Բլինդաժը։ Այ ես ձեր ինչն եմ ասել, Դանիել Վարուժան։ Պարոն Ավագ, Պարոն հերթապահ, ես ինչքան պետք է ձեր պատճառով թուքու մուր ուտեմ։ Ինչքան կարելի է ձեզ հրահանգավորել։ Հրահանգավորում եք էլ, ասես բան կլինի։ Ա, ես ինչ մեղք ունեմ, պարոն Վարդանյան։ Բա ո՞վ է մեղավոր։ Համբարձումը հեռուստացույց տեսավ պետք է միացնի։ Վաննա տեսավ պետք է հանվի մտնի մեջը լողանա։ Ասածս էն ա, որ ինչի ես վանն են տարել ննջարան։ Ախր ինչի պարոն Վարդանյան, ես ուղղակի տարել եմ, որ մաքրության համար ուղղակի։ Որ իրար հետևից վերակարգ կանգնես, կհասկանաս ինչի։ Ալե սա ախպենյակն էլ խի ապազդանի տվին է։ Բայց որ հանկարծ եկան, չէ։ Ես պրոստը չեմ ուզում մտածեմ ինչ է ստե կատարվելու։ Արա դե դրանք էլ գալի գալի տեղ չեն հասնում։ Ախպեր, սպասողական վիճակն է вообще մարդուն քացու տակ գցում էլի։ Դրանից ահավոր բան չկա։ Այ, հա։ Էդի հատուկ եմ անում։ Սաղ նախահաշիվները կազմած է։ Հիմի մադալնի եմ ճնշում, որ հետո ռեալնի ճնշեմ։ Աբեր էդի լե հարց ա, դե ով ում մեռելնի կճնշի, հա։ Ոնց, քո մոտ հələ մութնյակ ա մնացել։ Ապեր։ Վարդ Մանուշը Ալե դի՞մ է տեսեմի, այ անհաջողություն, արա։ Անիստելն է։ Ալավ դու մկատեղեն անունը խառնես։ Ինքը նտես բաներ ունի։ Հա, բայց դի ինչքանով է մեզի հետաքրքրում որ։ Այնքանով որ սաղս էլ ըմբռնումով ակ մոտենանք այդ հարցին։ Բայց դուք ինչ կապ ունեք իմ հետ։ Ա, բայց ես բան էի ուզում ասեի։ Հա, Վարդանյանը քեզ էր կանչում, հետո շատ ջղայնացած էր։ Ասում էր, ինչ եղավ, ստեղ դրած էր, ով տարավ։ Ոնց ով տարավ ստից։ Ես կարող եմ վեշեմ, որ ինձ տանեն։ Դե ինքը տենց ասեց, ոնց որ վեշ ես, էլի, ես ինչ իմանամ։ Ոնց արա, հələ մի վայրկյան, ոնց կարան մխոյին տենց վերաբերեն։ Լավ, հələ դու մի հատ գովազդային ընդմիջում արա, ես գնամ գամ տես քեզանից ինչ սքո կոմպոզիցիա եմ սարքելու։ Այ վատ մանուշակ։ Հəլ դրան նա, ես իր համար գամ ասեմ, որ Վարդանյանը կանչում է, ինքն է։ Հա, բայց Վարդանյանն քեզ իրոք ինձ էդ մալ բան ասե։ Այո, Վարդանյանը ասում է, այդ իստեղ դրած էր, հիմա էլ չկա։ Ու ինձ է հարցնում, ոնց որ ես իրա պահապան էր, հեշտակ էլ։ Արա, բայց իդի լավ շուտ գնաց, հա։ Թե չէ հələ ջիգարը խաշ է, ջարդատայ դրա արա вообще։ Զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք